Արցախի կորուստը ինձ համար շատ մեծ ազդեցություն ունեցավ։ Կարծես թե երկրորդ անգամ ես հայրենիքս կորցրի։ Մենք հաղթեցինք այն ժամանակ մեր միասնության շնորհիվ։ Պարտվեցինք, որովհետև կորցրեցինք ամբողջության գաղափարը։ Ամենահեշտը փողով օգնելն է, գիտեք, անդադ հիշեցնում են, որ մենք ձեզ օգնել ենք, օգնել ենք։ Մեր հայերին մի շատ վատ բնավորություն ունեն, օգնում են, հետո երեսով տալիս։ Ես գտնում եմ, դա ահավոր է, երբ որ կոտրված մարդին վերևից նորից խփում են, դա դաժան է։ Բայց ես գիտեմ, որ արցախցին ուժեղ է, համառ է, իր հոգին, հայրենասեր հոգի ունի, և նրանք ոտքի կկանգնեն։